Կասեք ձեր քվեարկության հետ կապված, ինչի համար քվեարկեցիք եւ մինչեւ այս պահ մասնակցության հետ կապված կարծես թե հաջողության իշ է, ինչ եք դուք սրան կապված, ինչ եք մտածում, չեք կարծում, որ ամեն դեպքում օրինակ ձեր քարոզարշավն էլ դուք այնպես չարեցիք, որ կարա այլ արդյունք ունենար։ Դեռ օրը արջևում է, ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել երևանցիներին, խնդրանքս եւ հորդորս անպայման մասնակից լինել ընտրություններին, գալ կատարել ձեր ընտրությունը, որովհետև սա մեր քաղաքի ապագան է։ Պայմանավորվում չէ պայմանավորում։ Շնորհակալ եմ քաղաքային իշխանությունների ընտրությունների ժամանակ միշտ էլ пассивություն եղել է, բայց բնականաբար նաև կա բնակչության մոտ ապաթիա, որի մասին ես շատ հաճախ խոսում եմ, եւ ես ընդհանուր ապաթիա իրավիճակից, քաղաքական իրավիճակից, արտաքին քաղաքականության հետ կապված, այսինքն այդ ամբողջը բնականաբար մարդկանց վրա ազդում է։ Եվ առաջին հարցը, որը դուք տվեցիք, չէ, ասեցիք, ինչի համար, ինչի եմ ես քվեարկել այսօր, ես իմ եզրափակիչ ելույթում ասում եի, որ այս իշխանությունները գողացել են մեր հույսը, եւ ես այսօր քվեարկել եմ, որպեսզի մենք կարողանանք հետ բերենք մեր ժողովրդին։ Ձեր մասնակցությունը երկու հազար հարավատի պարտավորի մասով ինչ-որ հազանգ։ Նիկոլ Փաշինյանի մասով ինչ-որ հազանգ։ Մեր շտաբը հանգուցյալները են դրանց բաժին։ Տարբեր տիպի զանգեր ստանում ենք, այդ ամենը արդեն կմշակենք եւ վերջնական։ Բանավեճ ինչի՞ չի մասնակցած։ Նիկոլ Փաշինյանը հանգավակի հարթակից ձեր հասցեին ասած հայտարարություն չէ։ Դասալիք է։ Դասալիք։ Նույնիսկ ասեք, Նիկոլ Փաշինյանը այդ հանրահավաքի հարթակից ձեզ անվանեց վախկոտ դասալիք, փախստական։ Անվանական այդպես անվանեց, ես չեմ տեսել։ Նաև Պետրոսի եթերում ու լրացնեմ ներողություն, նաև Պետրոսի եթերում ինքը ասել էր, որ դուք իրեն թիկունքից հարվածել եք, իսկ Ավինյանը, որը իդեպ պատերազմից հետո անհետացել էր մի տևական ժամանակ, իր գրասենյակի ղեկավարն էլ ԿՊ-ի դիմում դրեց դուրս եկավ ու քարոզարշավին չէր մասնակցում նախորդ ընտրությունների, այ ինքը չի հարվածել թիկունքից եւ իրեն աջակցել է։ Դուք կարծես թե պատասխանեցիք հարցին, բայց այնուամենայնիվ իմ մասով պատասխանեմ, բնականաբար ես նաև այս հարցին անդրադարձել եմ Ազատության եթերում, ինչի մասն է խոսքը, թիկունքից հարվածել է կլիներ այն, եթե ես դուրս գայի այդ ժամանակահատվածում, թե պաշտոնից, թե կուսակցությունից, այդտեղ կարևոր չի, եւ հայտարարել դրա մասին բոլորին։ Այնինչ ես ներքին կարգով միայն մեկ հոգու Սուրեն Պապիկյանին ուղղակի հայտնել եմ, որ այլևս մեր ճանապարհները չեն կարող լինել իրար հետ, եւ սա ուղղակի սկզբունքային խնդիրների համար է։ Եվ ես ոչ մի դեպքում սրա մասին ոչ մեկին չեմ ասելու, եւ կհայտարարեք դրա մասին դուք որպես կուսակցություն, երբ ձեզ հարմար կլինի, երբ այլ վտանգավոր չի, երբ, չգիտեմ, ամեն ինչ արդեն հանդարտվել է եւ հանգիստ է։ Այսքանով ես այս ամենը, անգամ ունենալով շատ լուրջ եւ խորքային սկզբունքային տարաձայնություններ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերնախավի հետ, ես այդ քայլին դիմել եմ միայն նրա համար, որպեսզի ապահովեմ իրենց անվտանգությունը։ Պարոն Պապիկյան, նա մարդ է, ինչ հանրահավաքի մասով։ Բանավեճի հանրայինից ենք սկսում։ Հանրայինից ենք սկսում։ Սկսենք հանրայինի մասին, էլի անդրադարձեմ եւս մեկ անգամ ասեմ։ Բազարյանը անցել էր բոլոր կարմիր գծերը, մենք բոլորս գիտեինք, որ ինքը իշխանական պրոպագանդիստ է, դա եղելություն էր, այսինքն դրա հետ կարծես թե մեր հանրությունը համակերպել էր, բայց երբ որ արդեն եկավ, բայց նաև իհարկե իշխանության մի մաս է, կարելի ասել, իշխանական թիմի մի մաս է կազմում, բայց կարմիր գծերը անցնել է, այն էր, որ արդեն սկսեց տեխնացիոներից մեկին, այսինքն շատ կոնկրետ ինձ, որակումներ տալ պիտակավորներ գցել իր եթերում, որում եթերը կապված էր արտաքին քաղաքականության հետ։ Այս դեպքում մենք արդեն ֆիքսեցինք դա եւ ասեցինք, որ մենք չենք հրաժարվում, մենք անպայման, ի սկզբանե նաեւ որոշում կա, որ անպայման պետք է մասնակցենք բանավեճին, մեզ համար շատ կարեւոր էր այդ կտորը, բայց ասեցինք, եթե Պետրոսն է Ղազարյան վայելու, մենք չենք գալու այդ բանավեճին։ Եթե Պետրոսը Ղազարյան, դուք ասում եք, ի՞նչ տարբերություն, ով է մոդերատորը, փոխեք, մարդիկ են ասում։ Թուլտվեք, ես ասեմ։ Եվ մեր պայմանը չմասնակցել, այսինքն ոչ թե մենք, չէ, ասում ենք մեր մասնակցելու պայմանը հետևելը, Պետրոսին փողեք, մենք մեծ աչքով կմասնակցենք։ Եվ ամենակարևոր, եկեք ֆիքսենք, որ մենք ինչ տեսանք, եւ դա տեսան բոլոր տեխնացու եւ տեխնացուներից արդեն
առնվազն մեկը դրա արձանագրել է, որ այդ բանավեճից հետո, որ բանավեճի ընթացքում բոլոր տեխնացիները ունեին հաշված ռոպեներ, հա, իրենց կարծիքը կամ հարցերը տալու համար, դրանից հետո իշխանությունը ինչ է կազմակերպում, կազմակերպում է մոտ 1 ժամանոց, հենց այդ բանավեճից հետո մոտ 1 ժամանոց ծավալուն հարցազրույց իշխանական տեխնացիոյի հետ։ Սա անհավասար մրցակցության ապոգեյն։ Ֆակտոր, իշխանացիքի մարդը։ Ֆակտոր TV, մեր Ֆակտոր TV-ի հետ կապված մեզ ոչ մի հրավեր բանավեճի չի եղել։ Դուք ձեր շտաբ հայտարարել եք հրավեր արել, որը չի եղել։ Չի եղել։ Ձեր հաղթանակի հավանականությունը հաղթանակի հավանականությունը ես ինչպես միշտ շատ բարձ եմ գնահատում, այսօր եմ բարձ գնահատում, ցավում եմ, որ մասնակցությունը դեռ այս պահին փոքր է, ես կարծում եմ օրենոր է բացվում եւ միջև ժամը 8-ը, միջև 20:00-ը ժամանակ ունենք եւ Երևանցին կգան, իսկ գնան կապան։ Ռուբեն Վարդանյանի ապրելու եք, եթե բանակում ստուսացեք, կոալիցիայից հետո պատերազմը կոալիցիայից ունեցել է, որպեսզի ուսուցանուի դուրս գալու դիմում դրեք, թե որոշումը եղել է, որ ես դրան դրաներ եմ արդարացել, որոշումը եղել է մինչև պատերազմը եւ պատերազմը ուղակի հետաձգել է այդ որոշման ի կատար ածում։ Ռուբեն Վարդանյանի ապրելու եք, եթե կոալիցիայի կազմի կան մարդը։ Ռուբեն Վարդանյանի ապրելու եք, եթե կոալիցիայի կազմի կան մարդը։ Կոալիցիաների մարդը կապված։ Այս մասին նույնպես անդրադարձել եմ վերջին ինտերվյուի ժամանակ, ասել եմ, որ քանի որ մենք վստահություն ունենք, որ մենք հավաքելու ենք 50+1 ձայն, իսկ 50%+ ձայն, մենք այս պահին ոչ մի քննարկում չենք ունեցել։ Եվ դե ասում, այս պահին չենք սպասենք, ընդամենը մի քանի ժամ մնացել, այդ դեպքում արդեն քննարկումները կսկսենք։ Այս պահին քննարկում չեն սկսվում, եթե պատասխանը կարող է։ Դա էլ եմ ասում, այդ քննարկումները չեն։ Որ մեկը հարց տվեց, դուք արդյոք չենք քննարկում, որովհետև համոզվում ունենք, որ տեղի ունենալու այն, ինչի մասին խոսում ենք, պետք է առաջին 50 ոչ չունեմ, որովհետև դրա կարիք չի։ Հարությամբ պատրաստ եք հարությունից վերաբերվում քննել 2015-ի հեղափոխությանը մասնակցելու համար։ Բնականաբար ոչ, այդ հեղափոխությունը պետք է լիներ եւ հասունացել եւ այդ հեղափոխությունը արեց ժողովուրդը, ժողովուրդը պետք է, այսինքն ժողովուրդը որոշում կայացրեց, թույլ կտակ պատասխանել, թույլ կտակ պատասխանել։ Շնորհակալություն։ Ուրեմն, պատասխան է։ Հեղափոխությունը հասունացած պրոցես է եւ դա տարիների ընթացքում հասունացած է։ Եղել են ընդվզումներ, եղել են շատ խոշոր մեծ ակցիաներ եւ ամեն անգամ ժողովուրդը դուրս է եկել փողոց եւ փորձել է հայտնել իրենց դժգոհությունը եւ դա տեղի ունեցել միայն եւ միայն նրա համար, որ քվեարկությամբ հնարավոր չէ փոխել իշխանությունը եւ ի վերջո պետք է մի օր այս ամենը տեղի ունենալ եւ ժողովուրդը 100 հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոց ոչ միայն Երևանում, ամբողջ Հայաստանում, որպեսզի հին իշխանությունները մերժվեն, որպեսզի հին բարքերը մերժվեն եւ դա անխուսափելի process է։ Մի օր պետք է համարում հեղափոխական էйֆորիայի տակ գալ իշխանության, երբ անգամ 18 թվականին ձեր նախընտրական քարոզարշավը իրականացնում էր անձամբ հենց Նիկոլ Փաշինյանը, իսկ դրանից կարճ ժամանակ անց լքել եւ դուրս գալ ուսակցությունը, ինչպես դուք եք ասում, իրական հա տարածայինությունների տարբերությունների պատճառով։ Դուք 18 թվականին հենց այդ ազդեցությամբ եկաք, հա, այդ ալիքով եկաք դարձա քաղաքական։ Այդ ալիքով եկան դարձան վարչապետ, քաղաքապետ, նախարարներ, ժողովուրդը այդ պահին արեց հեղափոխություն եւ հեղափոխական թիմին ընտրեց եւ պատվիրակեց, որ հեղափոխական թիմը գնա եւ իրականացնի այն աշխատանքները եւ նաեւ երազանքները, ինչի մասին մենք բոլորս երազում ենք 19 տարիով։ Ես այս ընտրությունով, այս ընտրությունով չեմ սկսել քաղաքականության մեջ լինելը, ոչ էլ սանով ավարտելը։ Բամացը Ռուբեն Վարդանյանի միջազգային մամուլի համաձայն ես կապված եմ բազմաթիվ փողի լվացման գործարքների հետ, միջազգային մամուլն է դրում, թե հայկական ֆեյքեր չեն։ Դուք պատրաստ եք այդպիսի հեղափոխություն նշում եք հեղափոխական արժեքների մասին քննարկելու, պատրաստ եք այդպիսի մարդու ստեղծած փոփոխության հետ կապանալ։ Ֆեյքեր ջերմի ուժբաներ են գրել, դա ինչի մասն է ասում, որովհետեւ դուք ասում եք ես ծեղել չեմ, բայց դա չի հնարավոր, կարևորը այն է, որ մենք
սրա մասին դեռ քննարկումներ չենք ունեցել։ Կլինեն ընտրությունների արդյունքները, մենք մեր բոլոր որոշումների մասին կհայտնենք, դեռ գաղտնի չենք բարձրացնում։ Պարոն Մարուսյան, քաղաքական տարբեր անդամներ ասում են, որ քաղաքապետը դե ֆակտո եղել է ձեր տիկինը, Իվան Մարուսյանը, եւ 3.5 տարի նա եղել է։ Այսուն հա։ Ես ինչ արի։ Սրտում է